Հարգելի գործընկերներ, մի շատ կարևոր հանգամանքի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել։ Իհարկե, երբ բռնի տեղահանումը Լեռնային Ղարաբաղից տեղի ունեցավ, մեր խնդիրներ հնարավորինս շուտ րոպե առաջ, իհարկե մարդկանց տեղավորելուց հետո նրանց ֆինանսական աջակցություն ցուցաբերել, եւ մենք բարդ մի քանի անգամ քննարկումներ ունեցանք եւ եկանք այն եզրակացությամբ, որ ամբողջը պետք է իրականացնենք բանկային քարտերի միջոցով։ Սա ինչով է շատ կարևոր, սա ապահովում է պրոցեսի թափանցիկությունը 100%-ով։ Այսինքն, եթե երբևէ որևէ մեկի մոտ հարցակի, թե ինչու այս գումարը այսօրը փոխանցվեց այսինչ մարդուն, մենք ունենք լիարժեք հետագծելիություն, ընդ որում ոչ միայն այս շաբաթվա համար, այլև ընդ միշտ, դա հավերժ արձանագրվում է։ Եվ այս հանգամանք հաշվի առնելով, մենք այս փուլում բացառություն ենք արել միայն առաջին երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձանց և 75 տարեկանից բարձր անձանց համար։ Բայց այս առաջին փուլից հետո ես նաև հանձնարարական եմ տվել, որ ոչինչ, նույնիսկ այդ մարդկանց մենք աջակցենք, որովհետև բանկային քարտային հաշիվ ունենալու համար պարտադիր է գնալ բանկ, մենք աջակցենք, որպեսզի նրանք նույնպես գնան բանկ և բանկային քարտ ունենան, որովհետև տարբերություն չկա, այդ մարդկանց մենք փողն ենք արձերը տալիս, թե քարտը իրենց ձեռքին է և գումարը նստում է բանկում։ Սա ինչի համար է նաև շատ կարևոր, գիտեք, որ մենք իհարկե այս փուլում Փառք Աստծո կարողացել ենք և կարողանում ենք խնդիրները լուծել, բայց մենք նաև միջազգային օգնության և միջազգային աջակցության, այդ թվում ֆինանսական աջակցության կարիք ունենք, և նաև հիմա ես միջազգային մեր գործընկերների հետ խոսելիս, որոնք իհարկե շնորհակալ եմ, արդեն իսկ պատրաստակամություն են հայտնել աջակցել բռնի տեղահանվածների կարիքները հոգալու համար Հայաստանի Հանրապետությանը, ես այս փաստը առանձնահատուկ շեշտադրում եմ, որովհետև ցավոք միշտ մարդկության պատմությունը ցույց է տվել, որ նման իրադրություններում չարաշահումները եւ այլն շատ են լինում, ես հատուկ դնում եմ այս հանգամանքը մեր համագործակցության, հետագա համագործակցության հիմքում, պրոցեսի թափանցիկությունը, հաշվետվողականությունը և հետագծելիությունը, որպեսզի ոչ մի դոնորի մոտ, և ընդ որում նաև Հայաստանի Հանրապետության ոչ մի հարկ վճարողի մոտ, երբևէ որևէ կասկած չառաջանա, թե այդ գումարը ուր գնաց, հասցեական գնաց, թե հասցեական չգնաց, իսկ կասկած առաջանալու դեպքում պարզա, որ մեր պետական համապատասխան մարմինները պետք է նաև վերահսկողություն իրականացնեն պրոցեսի վրա, այդ վերահսկողությունը, հաշվետվողականությունը, հետագծելիությունը լինի տեղում։ Եվ նաև իհարկե մենք հիմա մի շարք հարցեր կքննարկենք, փաթեթ ունենք այսօրվա նիստում մեծ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր ժողովրդի հետ առնչվող, բայց ես նաև ուզում եմ մի հանգամանքի մասին խոսել, որը երկար մտածելուց հետո եկան եզրակացության, որ չի կարելի այդ մասին պարզապես չխոսել։ Տեսեք, շատ երկար ժամանակ, 2018 թվականին, 19 թվականին և հետագայում էլ, մեր ընդդիմախոսները և չարախոսները անընդհատ ընդգծում էին, ասում էին, այս կառավարությունը կառավարչական հմտություններ չունի, չի կարողանում պրոցեսները կառավարել և այլն, և այսպես շարունակ։ Եվ պետք է արձանագրեմ, որ մեր միջազգային բոլոր գործընկերներից ստացվող առաջին ազդակը այս իրադրության հետ կապված հետևյալն է, իրենք ասում են, որ մենք զարմացած ենք, թե ինչպես կարող է այդպես պատահել, որ 3 օրում երկիր մտնի 100,000 բռնի տեղահանված ըստ էության փախստական, և կառավարությունը ի վիճակի լինի առնվազն նրանց կարճաժամկետ կարիքները հոգալ և նաև միջնաժամկետ կարիքները հոգալ, իրենք ասում են, որ իրենք չեն հիշում աշխարհում նման նախադեպ, որ որևէ երկիր մտնի 100,000 բռնի տեղահանված և այդ երկրի փողոցներում քայլելիս և այդ երևույթը որպես հումանիտար ճգնաժամ, դե ես չեմ ուզում այդքան մանրամասն ասեմ,
Որովհետև ես չեմ էլ ուզում նույնիսկ մտածեմ, որ մենք այդպիսի կանխավարկած կարող ենք նույնիսկ ունենալ. Ընդ որում, էլի ուզում եմ ասել, որ մենք ի սկզբանե պլան չենք ունեցել, որովհետև Լեռնային Ղարաբաղի հայաթափումը երբեք մեր պլանների եւ մեր քաղաքական ցանկությունների եւ նույնիսկ ճգնաժամային կառավարման տրամաբանությամբ մեր օրակարգում չի եղել։ Ինչ որ արվել է գործնականում օրերի ընթացքում, ժամերի եւ օրերի ընթացքում, եւ ես մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել հումանիտար կենտրոնի, մեր գործընկերներին, կառավարության բոլոր անդամներին, բոլոր գերատեսչությունների ղեկավարներին, բոլոր մարզպետներին, բոլոր քաղաքապետերին, համայնքների ղեկավարներին, բոլոր հասարակական կազմակերպություններին, կամավորներ, ովքեր շատ կարևոր դերակատարում ունեցան եւ ընդ որում պիտի շարունակեն ունենալ։ Պարոն Խաչատրյան, ես ճիշտ եմ, չի հասկանում, որ նրանց ներգրավվածությունը շարունակում է, եւ մենք խնդրում ենք նրանց ներգրավված մնալ, որովհետեւ հենց այդ նույն տնայցերի եւ այլն մարդկանց կարիքները տեղում գնահատելու առումով շատ կարեւոր է, որպեսզի պետական կառավարման համակարգով միայն մենք այդ գործը չենք կարող իրականացնել, եւ երբեմն կամավորների համար դա ավելի կամավորները ավելի ճիշտ են աշխատում այն առումով, որ դա իրենց համար սովորական աշխատանք չէ։ Ելի եմ ասում, սոցիալական ծառայության մեր գործընկերների աշխատանքը շատ գնահատելով, բայց իրենց համար դա մի քիչ ամենօրյա այդ տեսարանները, պրոբլեմները ամենօրյա են, եւ երբեմն թարմ աչք է պետք նկատելու շատ կարեւոր այս իրավիճակի համար նրբություններ։ Հաջորդ դիտարկումը այս առումով, որ ուզում եմ անեմ, հետևյալն է, եւ ուզում եմ շատ հստակ այս մասին հայտարարել։ Այն պարագայում եւ այն դեպքում, երբ Լեռնային Ղարաբաղի մեր քույրերը եւ եղբայրները իրենց տներ վերադառնալու հնարավորություն չեն ունենա որևէ պատճառով, եթե եւ երբ մեր քաղաքականությունն է, որ բոլոր բռնի տեղահանվածները մենք ամեն ինչ անենք, որ մնան Հայաստանի Հանրապետությունում, սա շատ կարևոր արձանագրում է։ Մենք ուզում ենք, որ բոլորը առանց բացառության մնան, ապրեն, աշխատեն Հայաստանի Հանրապետությունում, եւ մեր քաղաքականությունը այս է լինելու։ Ես ամեն օր ստանում եմ թվերը, թե ինչքան մարդ է Լեռնային Ղարաբաղից Հայաստան եկած, դուրս եկել Հայաստանի Հանրապետությունից, այս պայդրությամբ մոտավորապես 2500 մարդ է դուրս եկել, եւ ես հույս ունեմ, որ նրանք պարզապես այս շոկային վիճակը հաղթահարելու համար այցելում են արտերկրում ապրող իրենց բարեկամներին, հարազատներին, ինչ որ ժամանակ անցկացնելու են տեղ եւ վերադառնալու։ Մեր քաղաքականությունը այդ է, եւ մենք միտված ենք, ինչպես Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների պարագայում, մենք նույն քաղաքականությունները իրականացնելու ենք նաեւ այստեղ։ Մենք ժողովրդագրության հետ կապված ծրագրեր ունենք, բնակարանի ապահովման հետ կապված ծրագրեր ունենք, սահմանամերձ գյուղերում տներ կառուցելու հետ կապված ծրագրեր ունենք, զարգացման ամենատարբեր ծրագրեր ունենք։ Մենք բոլոր այդ ծրագրերով ամեն ինչ անելու ենք, որպեսզի մարդկանց Հայաստանի Հանրապետությունում մնալու հնարավորությունները օբյեկտիվ եւ սուբյեկտիվ որևէ բանով չսահմանափակվեն։ Սա մեր քաղաքականությունն է։ Ճիշտ է, թվում է, թե սրա մասին ասելու անհրաժեշտություն չկա էլ, բայց հաշվի առնելով մի շարք ազդակներ, հանգամանքներ, ես հարկ եմ համարում սրա մասին շատ բարձր եւ պաշտոնապես հայտարարել, եւ հույս ունեմ, որ այլ կարգի խոսակցությունները, զրույցները, դուք գիտեք, որ հենց ճգնաժամի օրերին տարածում էին մարդկանց շրջանում, թե Հայաստանի Հանրապետության կառավարությունը չի ուզում ընդունել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների։ Հայաստանի Հանրապետությունը չէր ուզում, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ստիպված լինի լքել իրենց տները, բայց եթե դա տեղի է ունեցել, ինչու, ինչպես, դրա մասին խոսել ենք, եւ դեռ էլի ենթադրում եմ խոսելու առիթներ կլինի, մենք գործով ապացուցեցինք, որ
նույնպիսի գորովանքով ենք վերաբերվում մեր Լեռնային Ղարաբաղի մեր քույրերին եւ եղբայրների կարիքներին, ինչպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պարագայում. Եվ այս հանգամանքը ես ուզում եմ հատուկ ընդգծել։